Ինչ խնդիրներ է ունեցել վարչապետի առանձնատան մոտ ինքնահրկիզման դիմաց տղամարդը։ Արմլու լրատվականին մանրամասներ են հայտին դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետի առանձնատան մոտ 47-ամյա տղամարդու ինքնահրկիզման դեպքից, թե ինչ անձնական խնդիրներ է ունեցել նա։ Մասնավորապես մեզ հասած տեղեկությունների համաձայն իրավապահները պարզել են, որ նա շատ պարտքեր է ունեցել։ Ավելին, այդ պարտքերի արդյունքում նրա մեքենայի նկատմամբ հայտարարված է եղել հետախուզում, որից հետո մեքենան հայտնաբերել են եւ արգրավել են։ Այս ամենի արդյունքում նրա կինը թողել հեռացել է նրանից եւ նա տեղական ժամանակ իրավիճակի ձեռներով պարբերաբար խմել է եւ որոշել է դիմել այս քայլին։ Նշենք, որ այսօր Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հայտնել էր, որ նոյեմբերի 6-ին ժամը 23:25-ին Հայաստանի Հանրապետության այրվածքաբանության ազգային կենտրոնից, ըստ որի Պրոշան Դեմիրճյան փողոցների խաչմերուկից տապուկնության խումբը երկրորդ աստիճանի այրվածներով իրենց մոտ բուժօգնության է տեղափոխել Ջրաշեն գյուղի 47-ամյա բնակչին։ Նախաքննության ընթացքում կատարված դեպքի վայրի զրույցամբ հայտնաբերվել եւ վերցվել է պլաստմասե տարա, ինչպես նաեւ վենազգեստ եւ կիսահերկզված հագուստ։ Նշանակվել են դատանյութադիգիտական, հրդեհատեխնիկական և մատնադրոշմային փորձակնություններ։ Ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն օրը ժամը 21:15-ի սահմաններում Պրոշյան Դեմիրճյան փողոցների խաչմերուկում կառավարական կեցավայրի դարպասների դիմաց 47-ամյա տղամարդն անձնական խնդիրների պատճառով ինքնահրկիզման եղանակով փորձել է ինքնասպան լինել։